Բարի եւ օրհնյալ առավոտ սիրելի հարազատներս։ Հովհաննես ավետարանի 14-րդ գլխի 6-ից 7-րդ խոսքերում Հիսուսը ասում է. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունն ու կյանքը։ Ոչ ոք Հայր Աստծո մոտ չի գա, եթե ոչ իմ միջոցով։ Եթե ինձ ճանաչեիք, իմ հորն էլ ճանաչած կլինեիք, բայց այսուհետև ճանաչեցիք նրան եւ տեսաք։ Ես ուզում եմ աղոթել ու դիմել մեր Աստծուն, մեր երկնային հորը, իմ ընտանիքի բոլոր անդամների համար, իմ հարազատների համար, ձեր ընտանիքների համար, ձեր հարազատների համար, բոլոր նրանց համար, ովքեր թանկ են մեզ համար, ում մենք սիրում ենք, եւ նաեւ մեր թշնամիների համար, նրանց համար ում ճանաչում ենք եւ նրանց համար ում չենք ճանաչում, բոլոր նրանց համար, ովքեր դեռ Հիսուսին չեն ճանաչում, դեռ չեն ապաշխարել, դեռ դարձի չեն եկել, բոլոր նրանց համար, ովքեր անունով են քրիստոնյա, բայց իրականում քրիստոնյա չեն, աղերսում եմ Հայր, բացիր յուրաքանչյուրիս կուրացած աչքերը, բացի մեր հասկացողության աչքերը եւ առաջնորդի մեզ դեպի քեզ, քո ճշմարտությունը ու քո լույսը։ Բացահայտիր Հիսուսին, Հայր Աստված, բացահայտիր ինքդ քեզ ու թույլ տուր, որ յուրաքանչյուրը գտնեն քեզ, հանդիպում ունենան Հիսուսի հետ, կյանք փոխող, կյանքի ընթացք փոխող հանդիպում եւ Հիսուսի միջոցով հենց քեզ Հայր ճանաչեն։ Տեր Աստված, օգնիր յուրաքանչյուրին, որ իրենց հոգով, սրտով, մտքով ու ողջ էությամբ ընկալեն, իմանան, հասկանան, ընդունեն ու հավատան, որ Հիսուս Քրիստոս դու Աստծո միածին ու անմեղ որդին ես, որ դու Հիսուս Քրիստոս միակ դուռն ես դեպի Հայր Աստված, որ դու Հիսուս Քրիստոս կյանքի միակ ճանապարհն ես, որ դու Հիսուս Քրիստոս միակ ճշմարտությունն ես, եւ որ դու Հիսուս Քրիստոս կյանքն ես, եւ որ ոչ ոք չի կարող գալ Հայր Աստծո մոտ բացի քո միջոցով, թող որ յուրաքանչյուրը ճանաչեն քեզ, եւ քո միջոցով էլ Հայր Աստծուն ճանաչեն։ Շնորհ արա Տեր, դարձի բեր, հպվի ամեն մեկի սրտերին։ Հիսուսի անունով աղոթեցի։ Ամեն։ Հիմա եկեք անդրադառնանք Թոմաս Ուոթսոնի ապաշխարության վարդապետությունը գրքի ընթերցանությանն ու մեկնաբանությանը, եւ մենք խոսում ենք, որ ապաշխարությունը բոլորի համար է, եւ խոսում ենք տարբեր խմբավորումների համար, մարդկային։ Եվ այսօր խոսելու ենք այն մասին, որ ապաշխարությունը անհրաժեշտ է նաեւ Աստծո սեփական ժողովրդի համար, այսինքն հավատացյալների համար, որոնց մեջ գործել է Աստծո շնորհը, եւ նրանք իսկապես իսրայելացի են։ Հիմա այստեղ նկատի չունի իսրայելացի ազգությունը ըստ մեր ծննդյան, ես ծնունդով իսրայելացի չեմ, այլ այն, որ եթե մենք իսկապես ընդունում ենք Հիսուս Քրիստոսին որպես մեզ Տեր ու Փրկիչ, ապա Հիսուսի միջոցով մենք դառնում ենք Աստծո ընտրյալ ժողովրդի մասը։ Աստծո ընտրյալ ժողովուրդը Իսրայելն էր, եւ Քրիստոսի միջոցով ցանկացած ազգության մարդ, ով ընդունում է Քրիստոսին, դառնում է հոգևոր իսրայելացի, Աստծո ընտրյալ ժողովրդի մասը։ Դու կարող ես լինել հայ, թուրք, ամերիկացի, քուրդ, բայց լինել հոգևոր իսրայելացի, որտեղ դու ընդունել ես Հիսուս Քրիստոսին, այսինքն դու դարձել ես Աստծո ժողովրդի մասը։ Ու կարող ես լինել ծնունդով իրականում իսրայելացի կամ այլ ազգից ու չլինել ամենևին Աստծո ժողովրդի մասը։ Այսինքն Աստծո ժողովուրդն էլ, ճշմարիտ հավատացյալներն էլ պետք է ապաշխարեն հաճախակի
Եվ ինչու։ Անտինոմինները, ովքեր հավատում են, որ քրիստոնյաները Աստծո շնորհով ազատված են Աստծո բարոյական օրենքներից, բարոյական սկզբունքների կատարելու պարտավորությունից, ասում են, որ երբ մարդիկ դառնում են հավատացյալ, դրանք լրիվ ազատված են ու անելու էլ բան չունեն, բացի ուրախանալուց եւ ցնծալուց։ Բայց դա բնավ այդպես չէ։ Այո, մենք պիտի ուրախանանք ու ցնծանք մեր փրկության համար, բայց անելու բան հաստատ ունենք։ Երբ մենք դառնում ենք հավատացյալ, երբ մենք դարձի ենք գալիս եւ ընդունում ենք Հիսուս Քրիստոսին, մենք անելու կարևոր բան ունենք, եւ դա ապաշխարելն է։ Ապաշխարությունը շարունակական բան է։ Երբեք չի արվում մի անգամ ու վերջ։ Աստվածային վիշտն ու սուգը մեր սրտում, մեր գործած մեղքերի համար երբեք չպիտի ամբողջությամբ դադարեցվի մինչև մեր մահը։ Մեր կյանքը պետք է լինի ապաշխարության կյանք։ Ապաշխարությունը Աստվածաշնչում կոչվում է նաև խաչել մարմինը, խաչել մարմնական ցանկությունները, մարմնական կրքերը։ Երբեմն մենք կարիք ունենք ամենօրյա ապաշխարության։ Գիտեք, դու կարող ես, մինչև անդրադառնամ, թե ինչ է նշանակում մարմինը խաչելուն, դու կարող ես կամպյուտերի վրա գործ ես անում եւ պատահաբար, առանց քո ցանկանալու, մի պիղծ ռեկլամա բացվում ամենազզվելի պատկերներով։ Եվ քո աչքերը դա տեսան։ Ուզում ես, թե չես ուզում, դու կեղտոտվեցիր։ Եվ դու ապաշխարում ես, որ քո աչքերը նման բան տեսան, որ Աստված մաքրի քեզ, որ դրանք դուր չբացեն քո կյանքում չարի գործունեության համար, քո մեջ գայթակղություն չլինեն, քեզ չդրդեն որևէ չարիքի, կամ տեսար ու կարողա դա քեզ դուր եկավ, կամ տեսար եւ չգիտեմ, գրգռվեցիր ու ինչ որ մեկին անպատվեցիր։ Հասարակ մի բան։ Ուրեմն հասկանում ենք, որ ապաշխարությունը պիտի լինի շարունակական, հաճախակի։ Ու խոսեցինք այն մասին, որ ապաշխարել նաև նշանակում է խաչել մարմինը, խաչել մարմնական ցանկությունները, մարմնական կրքերը։ Սա չի նշանակում իսկապես մեզ խաչը բարձրացնել, ոնց որ Քրիստոսին խաչը բարձրացրեցին։ Եկեք հասկանանք։ Նախ կարդանք Գաղատացիների 5-րդ գլխի 24 խոսքը։ Նրանք, ովքեր Քրիստոսինն են, այսինքն ընդունել են Քրիստոսին, իրենց մարմինը խաչը հանեցին կրքերով ու ցանկություններով հանդերձ։ Այսինքն խաչն ենք հանում ոչ թե մեր ֆիզիկական մարմինը, այլ մարմնի կրքերը եւ ցանկությունները։ Եվ մարմնի այս խաչելությունը միանգամից չի արվում, կամ միանգամյա բան չէ, այլ այն արվում է ամեն օր, շարունակաբար, մինչև մեր կյանքի վերջ։ Մենք ամբողջ մեր կյանքում խաչելու ենք մեր մարմնական կրքերն ու ցանկությունները։ Ինչ է նշանակում խաչել մարմինը։ Ուրեմն, եթե ես, օրինակ, շատ դյուրագրգիռ եմ ու հեշտությամբ զայրանում եմ ու անպատվում դիմացինին ու տրվում եմ իմ զգացմունքներին, ապա ես ամեն օր Աստծուց խնդրում եմ, որ շնորհ տա ինձ եւ օգնի, որ արմատախիլ անեմ զայրույթի, դյուրագրգռության ոգին իմ մեջից եւ տա ինձ Աստված կամքի ուժ օգտագործելու հենց ժուժկալությունը, զսպվածությունը եւ չտրվելու այդ զգացմունքին։ Ես նաև հոգևոր կերպով իմ վրայից հանում եմ զայրույթը եւ հագնում եմ խաղաղությունը, հագնում եմ համբերությունը, ու երբ որ մյուս անգամ ես ընկնում եմ զայրանալու փորձության մեջ ու կարողանում եմ Աստծո խոսքը հիշելով եւ ենթարկվելով Աստծո կամքին զսպել ինձ, ուրեմն ես խաչեցի իմ մարմինը, որն ուզում էր գոռալ ու դիմացինին անպատվել։ Ես նաև կարող եմ զայրույթի դեմ Աստծո խոսքով պատերազմել։ Օրինակ, Սաղմոս 37:8-ում ասվում է. «Դադարիր բարկությունից եւ թող զայրույթդ
մի բորբոքվիր, որ չարություն չգործես։ Ուրեմն որտեղ է։ Կներեք։ Ուրեմն ես կարող եմ ասել, ես մերժում եմ այս զայրույթի զգացողությունը, հակառակվում եմ չարին ու ենթարկվում եմ Աստծո խոսքին, որն ասում է մերժիր զայրույթը և մի բորբոքվիր։ Այսպես անելով ես չարիք չեմ գործի։ Հեռացի ինձանից զայրույթի ոգի, հենց հիմա Քրիստոսի անունով ես մերժում եմ քեզ։ Կամ Հակոբոս առաջինի 19-ում ասվում է. Իմացեք իմ սիրելի եղբայրներ, թող ամեն մարդ արագահաս լինի լսելու մեջ, ծանրաշարժ խոսելու և բարկանալու մեջ, որովհետև մարդու բարկությունը Աստծո արդարությունը չի կատարում։ Ուրեմն ես կարող եմ ասել, ես մերժում եմ այս զայրույթի զգացողությունը, հակառակվում եմ չարին և ենթարկվում եմ Աստծո խոսքին, որն ասում է մարդու բարկությունը Աստծո արդարությունը չի կատարում։ Այսպես անելով ես անարդարություն չեմ գործի ու փոխարենը ընտրում եմ խաղաղությունն ու ներելը, որովհետև ես Աստծո զավակ եմ, լույսի որդի եմ։ Հեռացի ինձանից զայրույթի ոգի, հենց հիմա Քրիստոսի անունով ես մերժում եմ քեզ։ Կամ Եփեսացիների 4 գլխի 26 խոսքում ասվում է. Եթե բարկանաք, մի մեղանչեք։ Թող արեգակը ձեր բարկության վրա մայր չմտնի։ Էլի նույն կերպով կարող եք օգտագործել այս խոսքերը, ասելով, որ ես հրաժարվում եմ զայրույթի ոգուց, որտև իմ Աստված ասել է մի բարկացի, որ մեղք չգործես, ուրեմն ես չեմ բարկանալու, որ ավելի մեծ մեղք չգործեմ, եւ եթե հնարավոր է այն անձը, ում վրա բարկացել եք, գնացեք ներողություն խնդրեք, դա է նշանակում մինչև արևի մայր մտնելը, այսինքն մի գնա քնելու բարկացած, զայրացած, կռված, դեղացած։ Հուսամ հասկանալի է ընթացքը։ Եթե չեք հավատում, որ մենք պետք է խաչենք մեր մարմնական ցանկությունները, մեր կրքերը ամեն օր, որը նաև նշանակում է ապաշխարել դրանց համար ու դառնալ այդ մեղքերից, տեսեք ինչ է ասում Հիսուսը։ Կարդանք Մատթեոս ավետարանի 16-րդ գլխի 24 խոսքը։ Եթե մեկը կամենում է իմ հետևից գալ, թող ուրանա ինքն իրեն, վերցնի իր խաչը և գա իմ հետևից։ Ուրանալ ինքն իրեն նշանակում է ուրանալ աշխարհը, մեր մարմնական ցանկությունները, մեր կրքերը, մեր եսը, մեր էգոն և գնալ Հիսուսի հետևից, այսինքն Հիսուսի օրինակով։ Շատ պատճառներ կան, որ Աստծո ժողովուրդը ապաշխարի։ Բ Մնացորդաց 28 գլխի 10-րդ խոսքում ասվում է. Միթե դուք հանցանքներ չունեք Տեր Աստծո առաջ։ Մենք գրեթե ամեն օր մեղքի հարձակումների տակ ենք։ Ես մի փոքր օրինակ տվեցի կամպյուտերի հետ կապված։ Մեկ այլ օրինակ իմ անձնական կյանքից։ Երեկ ես խանութում էի, գործարք էի անում, բան պիտի փոխեին եւ չգիտես որտեղից այնպիսի զայրույթ եկավ։ Իմ ուզածով չէին անում։ Պատճառը դա էր, իմ ուզածով չէր, իմ ակնկալածը չէր։ Ու ես զայրացա եւ իմ բերանից իմ տոնայնությունը լավը չէր, իմ սրտի դիրքը լավը չէր։ Այսինքն ես մեղք գործեցի, որի համար ես պիտի ապաշխարեի։ Հասկանում եք, մենք ամեն օր ընկնում ենք, սայթակում ենք, մեղքի թագարտն ենք ընկնում։ Բայց փառք Աստծո, որ մեզ տրված է հնարավորություն ամեն անգամ ապաշխարելու եւ խնդրելու Աստծուն, որ օգնի, որ արմատախիլ անենք այդ բաները մեր մեջից, որ անընդհատ նույն փոսը չընկնենք։ Մենք պետք է ցանկանանք փոխվել եւ խնդրել Աստծո օգնությունը։ Բ օրինաց 32 գլխի 5-րդ խոսքում
խոսվում է Աստծո զավակների արատների մասին։ Անարժան են Աստծո որդի կոչվելու, իրենցն է արատը։ Այսպիսով մենք պետք է Աստծո խոսքի լույսը շողացնենք մեր սրտերի մեջ։ Աստծո խոսքը հայելու պես նայենք մեր սրտերի մեջ և տեսնենք, թե արդյոք այնտեղ չենք կարող ապաշխարության որևէ պատճառներ գտնել։ Ու երբ որ մենք այդպես ենք վարվում, Սուրբ Հոգին ցույց է տալիս մեզ։ Ինձ թվում է մենք ժամանակ ունենք դրանցից մեկը կամ երկուսը կարդալու այդ պատճառներից, իսկ վաղը կշարունակենք։ Առաջինը, մենք պետք է ապաշխարենք մեր չմտածված հապշտապ դատողությունների և քննադատությունների համար։ Փոխանակ ուրիշների համար աղոթենք, մենք պատրաստ ենք դատավճիռ կայացնել նրանց նկատմամբ և կայացնում ենք այդ դատավճիռը։ Սրա համար պետք է ապաշխարենք։ Այո, ճիշտ է, որ սուրբերը, այսինքն Աստծո ժողովուրդը, մի օր դատելու են աշխարհը։ Դա մենք կարդում ենք առաջին Կորինթացիների 6-րդ գլխի 2-րդ խոսքում։ Կամ թե չգիտեք, որ սրբերն են այս աշխարհը դատելու։ Բայց դա չի նշանակում, որ հիմա է մեր դատելու ժամանակը։ Մենք պետք է սպասենք այդ ժամանակին, իսկ հիմա պետք է աղոթենք ու բարեխոսենք Աստծո առաջ այդ մարդկանց համար, շնորհ ու ողորմություն խնդրենք։ Պողոս առաքյալը զգուշացնում է մեզ այս մասին առաջին Կորինթացիների 4-րդ գլխի 5-րդ խոսքում։ Ուրեմն ժամանակից առաջ մի դատեք, մինչև գա Տերը, որ ի լույս կհանի այն, ինչ թաքնված է խավարում և հայտնի կդարձնի սրտների խորհուրդները, այդժամ յուրաքանչյուրը գովասանքի կարժանանան Աստծուց։ Ուրեմն կա դատելու ժամանակ, բայց այն հիմա չէ։ Հիմա Աստծո շնորհի ժամանակն է ու մենք էլ պիտի աղոթենք, որ Աստծո շնորհը գա այն բոլոր մարդկանց կյանքերում ու մենք փորձում ենք դատել, որովհետև նրանց սրտերի խորհուրդները դեռ բացահայտված չեն։ Գալու է ժամանակ, երբ որ Աստված ամեն ինչ ի ցույց կդնի։ Ուրեմն մինչև Հիսուսի երկրորդ գալուստը մեր գործը դատելը չէ։ Հետևաբար մենք պետք է ապաշխարենք նման ամեն դատողությունների, քննադատությունների համար, որ արել ենք ու անում ենք։ Գուցե կհիշենք կոնկրետ դեպքեր և կոնկրետ անուններով կտանք։ Իսկ եթե կոնկրետ դեպքերը չենք հիշում, եկեք ապաշխարենք մեր դատողությունների և քննադատությունների համար։ Աստված վկա է, ես նման ապաշխարության շատ մեծ կարիք ունեմ։ Երկրորդը, մենք պետք է ապաշխարենք մեր սին, ունայն, դատարկ մտքերի համար։ Այս ունայն մտքերը այնքան շատ են մեր գլխում և կարելի է ասել կեղտի վրա հավաքված ճանճերի պես հապտտվում են մեր գլխում։ Մեր երևակայությունը, մեր մտքերը շփոթեցնում են մեզ, խաբում են մեզ։ Ինչու՞։ Եթե մենք ընդունել ենք Հիսուս Քրիստոսին որպես մեզ Տեր ու Փրկիչ, ապա սատանան չի տիրապետում մեր մարմիններին, բայց սատանան օգտագործում է և գործում է մեր երևակայության և մեր մտքերի և մեր հասկացողության մեջ։ Երեմիա 4 գլխի 14-ում ասվում է. «Քո սիրտը մաքրիր չարությունից, ով Երուսաղեմ, որպեսզի փրկվես, քո չար խորհուրդները, մտածելակերպները, սրտումդ մինչև երբ պիտի մնան»։ Չար խորհուրդներ, չար մտքեր, չար երևակայություն, սրտի չարություն, այս ամենը տեղի է ունենում մեր գլխում և սրտում։ Ուրեմն Աստծո ժողովուրդը, հավատացյալները, իրենց պիտի խոնարհեցնեն, մեր գլուխներում և սրտերում առկա չարիքների ունայնության համար ապաշխարելով։ Սատանան պատերազմում է մեր դեմ հիմնականում մեր մտքերում և երևակայության մեջ։ Մեղքը ծնվում է նախ մտքում, հետո ընկնում է սիրտ, ցանկության ձևով, և հետո մենք դրանք իրականացնում ենք։ Ահա թե ինչու է Աստվածաշունչը ասում Հռոմեացիների 12-րդ գլխի 2-րդ խոսքում. «Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ վերափոխվեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի դուք քննեք Աստծո կամքը,
թե որն է բարին, հաճելին և կատարյալը։ Մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, ասում է, մի նմանվեք այս աշխարհի նիստուկացին։ Այս աշխարհում ընդունված է, որ հայհոյելը լավ է, ասում են, դուք այդպիսին մի եղեք։ Այս աշխարհում ընդունված է, որ դիմացինի վրա գոռալը ու զոռբայություն անելը լավ է, դուք այդպիսին մի եղեք։ Այս աշխարհում ընդունված է բամբասելը, դուք այդպիսին մի եղեք։ Այս աշխարհում ընդունված է բռնությունը, դուք այդպիսին մի եղեք։ Եվ վերափոխվեք ձեր մտքի նորոգությամբ, դա միայն հնարավոր է Աստծո խոսքով, որ քո մտածելակերպը աշխարհի մտածելակերպից փոխվի եւ դառնա այնպես, ինչպիսին Աստծունն է։ Ուրեմն մենք պիտի ապաշխարենք մեր սխալ մտածելակերպի համար, նրա համար, որ մենք մեր վարքագիծը, մեր մտածելակերպը նման է աշխարհին, որ աշխարհն է մեր մեջ ավելի շատ, քան թե Աստված, մեր ունայն մտքերի համար, որ մեր մտքերը Աստծո խոսքով չեն նորոգվել, ու նորոգենք մեր մտքերը Աստծո խոսքով, որ սատանան դրանց վրա չիշխի, այլ Աստված։ Որտեղ որքան մեր մտքերն ու երևակայությունը Աստծո հսկողության տակ լինեն, Աստծո խոսքով վերափոխված լինեն, այնքան քիչ չարի ցանկություն մեր սրտերում կլինի եւ այնքան քիչ մեղք մենք կգործենք։ Այսքանը այսօր, վաղը այս թեման կշարունակենք։ Թող Տիրոջ ողորմությունը յուրաքանչյուրիս վրա լինի, թող Տերը օրհնի մեզ իր պաշտպանությամբ, իր առաջնորդությամբ, իր լույսով։ Թող Տերը շարունակի համբերող մնալ մեր հանդեպ, մինչև մեզ բերի հասցնի խոր ու ճշմարիտ ապաշխարության ու դարձի։ Հիսուսի անունով։ Ամեն։